Ինչքան է հեռու Պուշկինից։ Բարև ձեզ։ Մեր ընդհանրապես առաջին պատրաստի կրթահամալիրը երբ կունենանք, որ համ դպրոցը, համ մանկապարտեզը։ Այս տարի կունենանք։ Որտեղ։ Երևակայի Պարույր Սևակում։ Պարույր Սևակում։ Հա, մենք եղել ենք Պարույր Սևակ։ Հա, շինարարությամբ։ Հա, Պարույր Սևակ։ Այստեղ 200 պլյուս 70 միլիարդ 950 միլիոն արժեք։ Պետք է։ Կրթության նախարարության հետ Ճապոնիայի դեսպանատան միջով համատեղ համաձայնագրով 28 միլիոնի գումար է այնտեղ, այդպես Բա հիմա այն դպրոցը ինչ է, ինչ կարգավիճակ։ Քեփ գումարել դպրոցը։ Բա այստեղ որոշել են կառուցել, որ բանը վատ է դպրոցի։ Տիպային շենք չի, պարոն վարչապետ, եւ չի բավարարում կարիքներին։ Հա, ասենք դպրոցի համար չի նախատեսված։ Չէ, ի սկզբանե կառուցվել է որպես մանկապարտեզ 87 թվականին, 99-ին վերակառուցվել է եւ չէ։ Այսինքն եթե հիմա այս կշահագործենք, այն կտանք պետգույքին, այսինքն նա արդեն կհանենք շուկա, ուրիշ նպատակների համար կօգտագործենք։ Շատ Շատ ամուր սարք։